պատճ պահելու հետ կապված, դուք դարիվս տեսնում եք այդ պլանավորված աշխարհակահաղական 4 շահերի արտահայտություն, թե պարզապես մեր իշխանությունները իրոք adekvat չեն։ Սա մեջ։ Այսինքն, եթե ավելի պարզ տամ հարցը, հետևյալն է։ Ասենք ինչ որ մեկը վերևի զանգահարել է մեր իշխանություններին, ասել է այսպես կպահեմ ձեզ, ուրիշ ձևով չպահեք, թե մեր իշխանությունները իրենք իրենց կամքով, իրենց պատկերացումներով արել են այնպես, ինչպես արել են։ Սա մեկ։ Որովհետև երբ որ դուք սցենարներ եք բերում, դրսի սցենարներ եք բերում, եւ դրսի սցենարների մեջ խաղացողները մեր ներսի խաղացողներն են, երկու տարբերակ կա, կամ նրանք խաղում են նույն թիմի մեջ, պարտադրված կամ ոչ պարտադրված, կամ պարզապես սրանք վարվում են իրենց պատկերացումներով եւ ստացվում են այնպես, ինչպես ստացվում։ Ես կարճ ասեմ, որ ես ասեցի, որ ամբողջ իշխանական համակարգը գտնվում է արտաքին կառավարման մեջ, այսինքն իրենց համար գծում են մի շրջանակ, որտեղից այդ շրջանակից իրենք դուրս քալ չեն կարողան, դա կարող է ասենք տնտեսական ոլորտում, դա համաշխարհային բանկի ցուցումներն են, իրավական ոլորտներում, չգիտեմ, ուրիշ ցուցումներն են, մեր սահմանադրությունը ամբողջովին թելադրված սահմանադրությունն է եւ հակաբնական կետերա պարունակում, որը ենթադրենք հայկական պետությունը որպես համակարգ, տնտեսական, մշակութային եւ այլն, եւ այդ համակարգի մեջ կա ենթադրենք այնպիսի էլեմենտներ, կարեւոր էլեմենտ, ինչպես բանկային համակարգն է, նա չի ենթարկում հայկական իշխանությունները, նա ինքնա որոշում դրամը, ասենք, ինչ տոկոսադրույքով տալ բանը հայ ժողով, հայ բնակչությանը, ինչ ենթադրենք արտադրությանը չտալ վարկավորում բնական եւ այլն, այդ ձեւի կառավարում, այսինքն երբ որ ասենք ամյուբաները, նրանք խելք չունեն, բայց ենթադրենք կարելի է ամյուբաներին որոշակի ձևով կոլեկտիվ կառավարել։ Մոտավորապես այդ տիպի կառավարում կարելի է անել նաև այսպես ասած անհատական խելք ունեցող մարդկանց, որոնք համույթ են կազմում։ Ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունների հետ կապված մի այսպիսի իրավիճակ էր կա։ Ընդհանրապես, եթե մենք նայում ենք կառավարման համակարգը ինչպիսի անձանցով է ձևավորվում, մենք ի սկզբանե, այսպես ասած, կարող ենք ասել, որ նրանց պահվածքը եւ որոշումները որոշակի առումով կանխատեսելի են։ Մեր պարագայում մենք արդեն երկար ժամանակ է 95 թվականի իշխանության ձևավորման այդպիսի մեխանիզմներով ժողովուրդը ի սկզբանե եւ բոլորիս համար կանխատեսելի է վարկը։ Եվ այստեղ հատուկ մեղադրանք ասել, որ իրենք այդ նպատակային է սա, շատ դեպքերում չէ, ուղղակի կանխատեսելի է, որովհետև եթե ես լավ նարդի խաղալ գիտեմ, բայց հայտնվել եմ շախմատի մրցաշարում եւ արագ չեմ հասկացել, որ այն տեղում չէ, որտեղ այդ խնդիրը իմ համար, ու շարունակում եմ ինչ որ փորձել համոզել, որ այդտեղ տախտակին զառով էլի համոզեմ, էլի համոզեմ, ես adekvat չեմ, դա իմ խնդիրը, ես չեմ կարող այդ խնդիրը լուծել, այսինքն իմ ի սկզբանե կանխատեսելի է։ Հիմա ցավոք սրտի մեր իշխանությունների հետ կապված կա հետեւյալը, եթե իշխանությունը չի վայելում ժողովրդի վստահությունը, նա ինքը առանձին սկսում է ինչ որ իր համար իր իշխանությունը պահելու խնդիրը լուծել, ժողովուրդն էլ իր կեցության եւ այլ խնդիրները լուծել, որտեղ որևէ մի ակնկալիք չունի իշխանությունից, դե ինչքան դիմում են, արդյունքը զրոյ է լինում։ Գյումրի դեպքերը նույնպես, այստեղ հենց սկզբից ակնհայտ էր, որ եթե նույնիսկ ես գլխի չեմ ընկել ինչ պետք է անեմ, մարդ եմ, կարող է ինքս շոկի մեջ ընկնեմ, բնական մարդկային իրակ եմ, յուրաքանչյուրս, բայց հենց դեպքերի առաջին էտապից, երբ որ զարգացումը տեղ ունեցավ, ես պարտավոր եմ նախաձեռնությունը վերցնել, չէ՞ որ ես կամավոր եմ եկել իշխանության եւ պարտավորություն եմ գրում, ես պետք է նախաձեռնությունը վերցնեմ իմ ձեռքը, որպեսզի իրավիճակը չգնա այլ հունով, եւ այն հուշած լուծումները, նույնիսկ պահանջները, որը շատ նորմալ խելամիտ պահանջներ է,
Ժողովրդի այդ պահին ցույցի արած մարդկանց պահանջները դուրս չեն գալիս խելամտության սահմաններից։ Շատ նորմալ էր, կատարվել է հանցագործություն, կա կասկածյալ, կասկածյալը պետք է ուրեմն գտնվի Հայաստանի քնչական մարմինների ենթակայության տակ։ Մնացածներն էլ համապատասխան ձևով։ Եվ վերջ, որևէ մի խնդիր չկար։ Ինչն է դրան խոչընդոտել, մարդկային ֆակտորն է խոչընդոտել, արտաքինն է խոչընդոտել, դա արդեն երկրորդական է։ Թող իրենք իրենց գնահատականը տան։ Եկ գծված այն շրջանակը, որտեղից իրենք իրավասություն չունեն, ես դրա մասն եմ ասում։ Իսկ ժողովուրդը վրդովում է, որովհետև արդեն այդ կանխատեսելի վարկը մի քանի անգամ տեսել է։ Դրա համար գիտի, որ եթե ինքը այսօր ձայն չբարձրացնի, ուրեմն հաջորդը լինելու է այս մի քայլը, ավելի ոչ նպաստավոր, ավելի անտրամաբանական, ավելի նվաստացուցիչ։ Սա է Գներեք, ես մի քիչ դարբեր եղանակով պետք խոսեմ։ Ես ժողովուրդ թիմի մասնիկն եմ, մի անդամն եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ նաեւ Հայաստան ժողովրդական նախաձեռնության անդամ։ Վերլուծել շատ կարևոր է, բայց այսօր մենք գտնվում ենք իրավիճակի մեջ, որ ալ ելքերու մասին մտածել պետք է, խոսել պետք է և գործել պետք է։ Այս բոլորը շատ քննարկվեցավ լա մեր շրջանակներում, լա բոլոր շրջանակներում։ Հիմա երկի մասին պետք է մտածենք, մեր երկիրը այսօր գտնվում է շատ վատ ճգնաժամի մեջ, մեզ սպառնացող վտանգներ կան, մենք արդեն մտածենք սոցիալական, տնտեսական, մշակութային, անգումի շատ վտանգավոր սահմաններում, ուրեմն մենք էլ չենք կարող այսպես շարունակել, մենք ելքերու մասին պետք է մտածենք։ Հայ ժողովուրդը շատ մեծ պոտենցիալ ունի, ներուժ ունի, որ այո, ինչու՞ չէ, չարտով, համակարգերով, չգիտեմ ինչով, այդ ներուժը խամրեցված է և ջնջման մեջ տրված է, որ չի ծրսևորվի։ Ժամանակին Արաբիայի Լորանսը ասաց է, հայ ժողովուրդը եթե 25 տարի հանգիստ ծկվի, աշխարհը կդիրե։ Ուրեմն 25 տարի մենը պետք է չարտվի, այս տեսակ դրամապահանություն կա, այս իմ խոսքերը չէ, բամբասանք չէ, Լորենսը Ֆարեբիայի խոսքերը։ Մենք ելքի մասին պետք ունենք մտածելու և պետք է մտածենք նորեն գրգին անգամ ևս իբր ամբողջականություն։ Մենք հայ ժողովրդի զավակներն ենք, սկսած իշխանության ամենաբարձր գլխից մինչև վերջին սովորական քաղաքացին, բոլորնից հայ ազգի զավակներն ենք, պետք է իրար հետ համագործակցելու պատրաստ ըլլանք։ Ոևէ անդամ ընտանիքի մեջ, ոևէ մի հանքրվանի գրնա մի սխալ քայլ առնել, այդի չի նշանակել, որ ընտանիքը պետք է երբեղվի։ Այսօր շատ փորձեր կան թրսից, ով որ ուզում են կառավարել Հայաստան, ով որ ներսից ընկած է այդ թագարդի մեջ ու օգնում է իրանց, շատ փորձեր կան հենց Հայաստանի մեջ, չպավեր, որ սպյուրք Հայաստան բաժանած են, սպյուրքի մեջ բաժանմունքներ կան, Հայաստանի մեջ ուզում են ժողովուրդը իշխանության թեմ, ընդդիմադրությունը ժողովրդի հետ, չգիտեմ որու թեմ, չկա այդպես բան։ Մենք այսօր եթե լուրջ ենք, եթե լավ իմանում ենք, թե աշխարհի վրա ինչ գանցնի կթարնա, և մեր ընկերոջ ասաց ինձ, եթե Երևանի վրա անցրևում է, չի կարելի Սայատնովա Բողոդայի վրա արև ձագի։ Մենք այս մոլորակի կարևոր աշխարհակաղակական գետերը մեկն ենք, որ անպայմանորեն պիտի ազդվինք աշխարհի վրա դարձած իրադրություններին։ Մենք այսօր պատրաստ չենք, ուրեմն այսօր վաղվնի առաջ մենք պատրաստվելու մասին պետք է մտածենք, մենք պետք է մեր ուժերը համախմբենք, այստեղ պետք է կատարվի ազգային մոբիլիզացում, ազգը, սաղ ազգը, ողջ ազգը պետք է համախմբվի, պետք է զորաշարժի ենթարկվի։ Այստեղ զորաշարժ չի նշանակել հանրահավաքնել, չգիտեմ ինչ են, փողոքի ցույցերն են, այդ ալ մեջն է։
Այստեղ գա մշակութային արժե համագարկի վերականգնում, բահբանում մեր սեփական անվտանգության համագարկը ստեղծել եւ ժողովրդին վստահության գարավարություն մեջտեղ բերել։ Բոլորը միասին ծերքի, այստեղ ոչ ոքի թեմբել չելնի։ Այսօր երկրում գտնվի փանակ, ոստիկանություն, անապահովության ուժեր, սրանք գան, որպեսզի պաշտպանեն ազգը, երկիրը եւ ժողովուրդը, սահմանները եւ ներքին ապահովությունը։ Օրը օրից պետք չէ այս ուժերը հակադրվին ոչ ժողովրդի թեմ, ոչ իշխանության թեմ, ոչ ընդդիմադրության թեմ, ոչ մի մասնիկի թեմ։ Այսօր մենք այնպիսի վիճակի մեջ ենք, որ բոլոր ուժերուն պետք ունենք, բոլոր ուժերուն, սաղ հայ ժողովուրդը, լահ Հայաստանի մեջ, Հայաստանի դուրս, յուրաքանչյուր անհատ պետք է սպառվի մեր ազգի բոլոր հարցերով, բայց կորձե ամեն մեկը իր մասնակցության ոլորտի մեջ։ Այսօր մենք չենք կրնար մեր ճակատագիրը վստահել ոևէ մի հուսադրված կամ հուսալի մի գազմի կամ կառավարությունը ասենք, գուսակցությունը ասենք, շարժումը ասենք, բոլորն իսկ միասին պետք է լծվինք մեր ազգի պահպանման եւ պաշտպանման գործի մեջ։ Գործերը շատ են, այսօր մի չենք Հայաստանի մեջ սով գա, բայց որ մեր թուրը խփած է ու մտած է, գա այո մտած է։ Մի չենք անգործություն գա, բայց որ չէ սկսած արդեն երևույթները ագնհայտելալ, այո սկսած։ Մենք լուրջ վիճակի մեջ ենք։ Այսօր եթե համաշխարհային պատերազմը ստանա տակ երևույթ, մենք ոչ ծորեն ունենք, ոչ մսամթերք ունենք, ոչ կատնամթերք ունենք, ոչ վարելանիտ ունենք, որ մեզ բավարարի երկու ամիս, եթե բոլոր աղբյուրները կդրվին։ Սրանք լուրջ հարցեր են։ Ով գերաշխավոր է, որ Թուրքիա, որ իր սահմանը բացավ Սուրիա ջիհադիստ մտցնելու, Հայաստան չի մտցնի։ Ով գերաշխի։ Ես ոչ մի քաղաքական խոստումի գարկատրություններու չեմ հավատար իբր Հայաստանի քաղաքացի։ Իմ աչքս միշտ սահմաններու վրա է, դիվերսիան միայն Ադրբեջանի կողմից չէ, որ կարող է լինի։ Ոևէ վարգյան, եթե 50-ը ջիհադիստ մտնեն թուրքական սահմանեն Հայաստան, մենք արդեն քաոսի մեջ ենք։ Ես դեռ արժի նշել, որ մասնարարպես քեսաբի դեպքերը ինչ կապ ունեին ընդհանրենք Ղրիմի դեպքերի հետ, ոնց որ թե բացարձակապես ոչ մի կա, բայց ֆրանսիական Վոլտերը Թիերի Մեյսանը բացահայտ գրել այդ կապի մասին, եւ մեր իշխանությունները չեն հետաքննում, չեն հարց բարձրացնում այդ բանը, թե տեսնենք ինչ որ դոկտորաշո, մենք պետք չունենք այսօր քննադատելու, թե ով ինչ, շատ բաներ կա, որ պետք է լինեին ու չեն եղած։ Հիմա թերությունները մեզ չի հետաքրքրել, մեզ հետաքրքրել ազգովին, ժողովուրդ, իշխանություն, անվտանգության համագարկ, ընդդիմադրություն, բոլորը մի ցերկ նստին միասին եւ մեր վաղը միասին դերդենք։ Մեր մոտ, ասենք, այն թյուրք կարծիքը կա, որ անվտանգություն դա միայն բանակն է, հատուկ ծառայությունները, ոստիկանությունը, հիմի, քանի որ դրանք մի բաղադրիչներ են, ստեղ խոսեց սննդի անվտանգություն, մշակութային անվտանգություն, ինֆորմացիոն անվտանգություն եւ այլ, այս բոլոր բաները պետք է բերվեն համաձայնված վիճակում եւ պետք է ներառնի ամբողջ հայությունը, ոչ միայն Հայաստանի հայությունը, եթե ինչ որ իսկ այդ ուժերը, որոնք մանիպուլյացիաներ են անում մասնավորապես մեր հետ, նրանք ցանկանում են սփյուռք Հայաստան տարանջատել, սովետական Հայաստանի տարածքի բնակությանը Ղարաբաղ բնակության հետ եւ այլն, ինչ որ մենք պետք է ձգտենք եւ վերականգնենք այդ միասնականությունը, որտեղ այդ ինֆորմացիոն այն ուժը, որ կա մեր մեջ, դա ամենամեծ լուրջ գարանտներից մեկն է,
որ մենք չենք վերացրի այդ մանիպուլյացիվ ինչ-որ հանրության։ Տեսեք, անվտանգության հետ ասում եք, զուգահեռ այս ընթացքում մի պրոցես է կատարվում հացի հետ կապված, որոշակի նյութերով հարստացին։ Դուրս է գալիս մի մասնագետ, շատ հարգարժան եւ այլն, իրեն համոզել են եւ ինքն էլ համոզում է։ Կառավարությունը որոշում է կայացրել եւ այլն։ Ինչու՞ն է այստեղ մեծագույն վտանգը։ Մեծագույն վտանգը նաեւ որ ինչու՞ այս դիտափորձը արվում հայերի վրա, որովհետեւ հայերը գիտեն, որ հաց շատ է, այսինքն շատ արագ է արդյունքը Երևանում։ Դրական կամ բացասական։ Հիմա խնդիրը, եթե տրամաբանության մեջ նայենք, այսպեսին է, ժողովրդի մոտ բոլորը մեծամասնությունը դեմ են նրա։ Զուտ ենթագիտակցոր է, որովհետև պարզ հասարակ տրամաբանություն է, եթե ես հիվանդ չեմ, ինձ պետք չէ դեղ տալ, ինձ պետք չի արհեստական նյութեր տալ, որովհետև դա հետևանք է ունենում, օրգանիզմի միջալուց բավականին դժվարությամբ է դուրս գալիս հետևանքներով։ Բացադրությունը արդեն վստահություն չի ներշնչում։ Ասում եք բնակչության մեջ 5% կա, որոնց մոտ արկա է հասակավարություն։ Չէ, 5%-ի ոնց որ բուժվում էին 70 տարի, նմանատիպ կբուժվեն։ Չկա այս անվտանգության սեփական համակարգը, չկա, դրա համար է ստացվում է, որ ինչ որ մեկը այդ պրոյեկտը հրում է, իսկ ամենա ինչու, իսկ կառավարությունը չի ուզում լսել ժողովրդին։ Կամ չի կարողանում լսել։ Ես ինչքան հասկանում եմ, ուղղանայություն խնդրել, դա Հայաստան նախաձեռնության այս մոտեցումներն են դուք կայացնում, և երևի մենք առանձին առիթով մի հատ ևս մի անգամ հանդիպենք Հայաստան նախաձեռնության ստրատեգիան կամ գործողությունները քննարկելու համար։ Հիմա ցավոք սրտի մեջ ժամանակը սպասում է։ Այս կարծիքով մի երկու խոսքով։ Եվ խնդրում եմ որպես ամփոփիչ համեցեք։ Հա, գրջադեմ, ինչ է ստրատեգիան։ Մենք հայկական այսպես պատմություն մը գա, մի այի հարցեր են, ես կուզես, թե են կուզես, ասել է հեմ ես կուզեմ, հեմ են կուզեմ, մի պան էլ ավելի, էդ է ճիշտը։ Մեր ստրատեգիան գամի չեն թարգվիլն է, գամ Եվրոմիություն, գամ Եվրասիա, գամ Արևմուտք, գամ Արևելք, գամ Սպիրկա, չէ, մենք եւ որտեղից որ հայերը օգուտ ունեն մեր շահերը մի պայմանով որ յուրաքանչյուր եւ ինշաալլահ հայ ազգի եւ հայրենիքի Հայաստանի եւեր ու շարքերը պետք է որ անվերջ լինեն մենք բոլոր աշխարհի հետ պետք է լավ գաբերում են չլինենք մենք բոլոր են պետք է օգտվենք մենք ունենք այդ թիրքը կարևորը ակտիվացնելն է այդ վիճակը եւ համակարգել այդ ամբողջ ուժը ադիտի մեկ պաշտպանության մենք մի առանձին անգամ հանդիպենք եւ խոսենք հենց Հայաստան նախաձեռնության վերաբերյալ ես շնորհակալություն եմ հայտնում նկարչի զրույցի համար 20-րդ